Երիտասարդ երաժիշտները վերջին փորձերն են անում Շոպենի եւ Գրիգի երաժշտության սիրահարների առջև հանդես գալու համար։ Այս առիթով Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը Երևան է հրավիրել ռուս դիրիժոր Անդրեյ Ռուբցովին։ Համերգի մենակատար 17-ամյա Ժորա Սարգսյանը հասցրել է դառնալ Առնո Բաբաջանյանի անվան մրցույթ փառատոնի դափնեկիր։ Այսօր Հայաստանի երիտասարդական նվագախմբում աշխատելը նրա համար մեծ պատիվ է։ Երաժշտին հանդես է եկել շատ տաքսիր և սարդատություն։ Իսկ դիրիժոր Անդրեյ Ռուբցովը, որն առաջին անգամ է Երևանում, նկատել ու հիանում է հայ երաժիշտների աշխատասիրությամբ։ Երաժիշտները մեծ ենթուզիազմով են աշխատում։ Մենք 3 օր փորձ ենք արել եւ այսօր էլ, ինչպես տեսնում եք, շատ լավ ենք ներկայանում։ Իդեպ Հայաստանի երիտասարդական նվագախումբը հասցրել է ելույթներ ունենալ աշխարհի խոշորագույն համերգասրահներում՝ Փարիզի օպերա Գարնիերում, Բեռլինի կոնցերտհաուսում, Մոսկվայի Չայկովսկի անվան կոնսերվատորիայի համերգասրահում, Աբու Դաբի մշակութային կենտրոնում։ Նվագախումբը համագործակցել է այնպիսի հրճակավոր երաժիշտների հետ, ինչպիսիք են Վլադիմիր Սպիվակովը, Դենիս Մացուևը, Վադիմ Ռեպինը, Միշել Լեգրանը և ուրիշներ։ Տաթևիկ Ազիզբեկյան, IPF-ը։